մեզ են զրույցում հերքեր, սակայն Մարսպետն ասել էր, որ կրակոցներ հնչել են Չինարի կողմից, ես ուզում եմ ներքին կարմիր աղբյուրն էլ հերքեց մեզ է զրույցում, ես ուզում եմ հիմա հստակեցնենք, էլի Տավուշի կողմը ինչ է կատարվում, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզել, պատասխանեմ հարցին, Տավուշի սահմանագոտում իրավիճակը անփոփոխ է, կայուն, մեր ստորաբաժանումները իրականացնում են պետական սահմանի պահպանություն, մարտական հերթապահություն, կարակոցները, որոնք հնչել են, գրանցվել են կարակոցներ դեպի օդ և մի քանի հատ մեր դիրքի ուղղությամբ։ Կարակոցների քանակը իրենց ինտենսիվությամբ, ժամանակով էական ոչ մի ազդեցություն չունեն մեր ծառայության վրա այդ ուղղությամբ և մեր զորքը, մեր ստորաբաժանումները այնտեղ իրավիճակը հսկում են, ոչ մի արտարոց երևույթ չկա, զորքերը պատրաստ են իրենց խնդրի կատարման ու կատարում են։ Սպուտնիկ Արմենիա, պարոն գեներալ, ի վերջո կարող եք ասել Սև լճի տարածքում և Գեղարքունիքի ուղությամբ, Կութի մոտ, քանի ադրբեջանցի զինծառայող կա, որովհետև տարբեր թվեր են հնչում, 1000-ից ավել, 1000-ից պակաս, ԱՆ-ն մի քանի օր առաջ ասում էր 250, առաջին հարցը, երկրորդ հարցը, ձեր ասածից պարզ է դառնում, կարելի է եզրակացնել, որ քաղաքական ղեկավարությունը չկրակելու հրաման է տվել։ Հիմա տեղում զինվորականերին այդ չկրակելու հրամանը որքան է մարտավարական իմաստով խանգարում։ Տեղում դուք բախվում եք այնպիսի խոչընդոտների, որոնց հաղթարման համար դուք ստիպված պետք է այդ հրամանը խախտեք, թե ոչ։ Պատասխանեմ հարցերին, շատ հետաքրքիր հարցեր են։ Ռազմական ղեկավարությունը, հրամանատարությունը, հակառակորդի գնահատականը ըստ զինծառայողների քանակների չի տալիս։ Զինծառայողների քանակ մարդու հաշվարկ 1-2-12 000 զբաղվում են մարդահամարով։ Մենք հակառակորդին գնահատում ենք ստորաբաժանումներով՝ ջոկ, դասակ, վաշտ, գումարտակ, 2 գումարտակ, գունդ, դիվիզիա և բարձր։ Ներկադրությամբ ամբողջ ճակատով հակառակորդի մեր տարածքում գտնվող զինծառայողների քանակը չի գերազանցում 1000-ը, չկա դրանից ավել քանակ, որ գտնվում է մեր տարածքում։ Եթե դիտարկվում են հակառակորդի զինծառայողներ սահմանի վրա, սահմանից այն կողմ իրենց տարածքներում և դրանք հաշվարկում են այդ քանակների մեջ, ապա մարդիկ կարող են նաև շատ մեծ թվեր ներկայացնել, բայց ստորաբաժանումների վերացելով և նաև հարաբերակցելով այդ ուղղությամբ գտնվող մեր ստորաբաժանումների հետ, նշված հակառակորդի 1000 զինծառայողը մեր տարածքում լուրջ խնդիրներ կատարելու հնարավորություններ չունեն։ Եթե մենք հարցին լուծում սկսենք տալ ռազմական ուժի կիրառմամբ, ապա միանշանակ այդ 1000 զինծառայողները մեր տարածքից դուրս գալ չեն կարող։ Մենք կոչնչացնենք բոլորին անխտիր կերպով։ Իսկ ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, որ քաղաքական ղեկավարությունը տվել է հրաման չկրակելու, այդպիսի բան չկա, քաղաքական ղեկավարությունը այդպիսի հրամաններ չի տալիս, կրակելու հրաման տալիս է ռազմական ղեկավարությունը։ Քաղաքական ղեկավարությունը որոշում է հանգուցալուծման համապատասխան ուղղություններ, պայմաններ, իսկ կրակելու չկրակելու հարցը քննարկում և որոշում լուծում տալիս ենք մենք։ Ռազմական, եթե կարող եմ հարցին չպատասխանել, բայց կպատասխանեմ, եթե մենք զգանք, որ արդեն իսկ չի կարելի հակառակորդի ձեռնամարտի բռնվել և լինեն համապատասխան նախանշաններ, նախապայմաններ, որ հակառակորդը արդեն իսկ զգտում է այլ ուղղությամբ իր պայմանները թելադրելու, մենք միանշանակ կկիրառենք ռազմական ուժ, զենք և կոչնչացնենք մեր տարածքում գտնվող հակառակորդի բոլոր զինծառայողներին։ Բոլորը գտնում են նշանառման տակ, ու եթե դուք դիտարկում եք հեռուստատեսությամբ, համապատասխան ալիքներով, ապա լավ տեսնում եք, որ նրանց զինծառայողները, նրանց տեղադրած վրանները, նրանց, չգիտեմ, ուժերը և միջոցները բոլորը տեսանելի են, թաքնված ուժեր չկան, ու բոլորը գտնում են նշանառման տակ, ու զինված ուժերը պատրաստ են իրենց առջև դրված խնդիրները կատարելու։ Ներկադրությամբ այդ նախանշանները դեռևս իմ գնահատականով չկան, եթե լինեն, մենք արդեն ուժը կկիրառենք, կոչնչացնենք հակառակորդին։
Նախանշանները ես չեմ բացահայտի, դա ինչքան էլ բացահայտեմ, դուք չեք հասկանա։ Առաջին նախանշան, միատ նախանշան ասեմ, եթե ագարակորդը փորձեց իր ուժերը որոշակի հեռավորության մեզնից հեռացնել, դա առաջին նախանշանն է, որ ինքը պատրաստվում է ուժ կիրառելու։ Մենք նրանից առաջ կանցնենք։ Իսկ եթե ինքը գտնում է մեր հետ շման պայմաններում 30, 50, ավելի մոտիկ հեռավորությունների վրա, ապա այդ պարագայում չկա այդ նախանշանը։ Եղավ այդ նախանշանը, մենք կիրառենք։ Ու դուք համոզված եղեք, որ զինված ուժերը պատրաստ են իրենց առջև դրված խնդիրները կատարելու, ու ոչ մեկը զինված ուժերին չեն արգելում իրենց պարտականությունները կատարելու։